Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, Հանրապետության քաղաքական կյանքը սևեռված է մեզ և ձեզ հայտնի Տաուշանուն հայրենիքի շարժման շուրջը։ Միանշանակ է, որ իհարկե բոլորը տեղեկացված են այս շարժման մասին, թերևս շատ քիչ մարդիկ կլինեն, որ նույնիսկ տեղեկություն չունենան, որ այդպիսի շարժում կա, բայց իհարկե նաև միանշանակ է, որ շատ շատերը չեն մասնակցում, շատերը նաև մասնակցում են այդ շարժմանը, մի քիչ ավելի ակտիվ, մի քիչ ավելի պասիվ։ Այնուամենայնիվ շարժումը իր ընթացքի մեջ է, և այսօրվա շարժման հետ կապված հարցադրումները, հարցերը քննարկելու համար ես մեր տաղավարը եմ հրավիրել ռեֆորմիստների կուսակցության նախագահ Վահան Բաբայանին, շնորհակալություն պարոն Բաբայան, իմ հրավերը ընդունելու համար, և Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Դավիթ Խաժակյանին, շնորհակալություն պարոն Խաժակյան, իմ հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես, պարոնայք գործընկերներ, արդեն ես նշեցի, որ և դուք էլ միանշանակ տեղեկացված եք, որ գնում է շարժում է, այսպես ակտիվ ընթացքի մեջ է։ Իհարկե կան տարբեր կարծիքներ, այսպես ստանդարտ կամ շաբլոն չննելու համար ես չասեմ, թե մարում է, չի մարում, ակտիվանում է, չի ակտիվանում, միանշանակ պարզա, որ որոշակի գործընթացներ են գնում, և կարծիքները կարող են ավելի գրագետ կարծիքները կարող են լինել հետևյալը։ Եթե այդ շարժումը գնում է ծրագրավորված, նախորոք մշակված ծրագրի դրույթների համաձայն, նշանակում է շարժումը իրացնողների համար դա բավականին նորմալ է։ Եթե չի գնում, այդպես ուղղակի մեզ թվում է կողքից, որ ինչ-որտեղ մի քիչ ակտիվ է, մի քիչ պասիվ է, դա էլ մեկ այլ բան է, բայց եթե բոլորը իմանան այդ ծրագրի մասին, եթե ծրագիրը ինչպիսին է, իհարկե ծրագիրը չի իրագործվի, և հենց այդ շարժման առանձնահատկությունը կայանում է նրանում, որ բոլորը մանրակրկիտ պարզա, որ չպետք է իմանան, թե ոնց ինչ սցենարով պետք է գնան։ Բայց իմ հարցը հետևյալն է, տեսեք, հիմնական քաղաքական այսպես մտքի արգասիքի հետևյալն է, որ երկու հիմնական մոտեցում կա։ Մեկը այն, որ մարդիկ մի սպասելիք ունեն, որ հենց հիմա մեծ հանրահավաք կլինի, և այդ մեծ հանրահավաքի արդյունքում ինչ-որ մի բան կկատարվի, ընդհանուր միջով կամ իշխանափոխություն, կամ բանակցություն իշխանությունների հետ, ընդունենք արտահերթի շուրջը և այլ և այլն, կամ էլ միգուցե այս շարժումը ինստիտուցիոնալ բնույթ է գրում, այսպես կոչված, կրկնում եմ, ինստիտուցիոնալ, այսինքն հանգիստ քայլերով գնում ենք դեպի ուրեմն Աշում, այսինքն հիմա այսա շոքերը կանգնեն, մարդիկ կգնան հանգստանալու, սա աշխատանք է, այսպես կազմակերպչական, գաղափարական և այլն, հանգիստ քայլերով կգնան, աշնանը արդեն կլինի կոնսոլիդացիոն ավելի մեծ մի այսպես զամբյուղ, և արդեն նաև սելեկցիա կլինի, ով որ ակնկալում էր, որ պետք է 1-2-3 շաբաթում ինչ-որ բան լիներ, ինքը այդտեղ հետաքրություն ունի, թե չունի, մի կողմ կգնա, ով որ էլ արդեն այդ ինստիտուցիոնալ համախմբի մեջ է, ինքը ուրեմն կտեսնի և ուրեմն այսպես ասած կաշխատի շարժման հետ։ Առաջինը հարց ուղղում եմ պարոն Բաբայանին։ Պարոն Բաբայան, դուք ինչպես եք գնահատում այս գործընթացը և մենեջմենտի առումով, դե ամեն գործընթաց պետք է կառավարվի արդյունավետ, ո՞նց եք գնահատում այդ կառավարման ընթացքը։ Շնորհակալ եմ, պարոն Մելքումյան, շատ լուրջ հարց եք տալիս, և շատ տեղերում, երբ որ տեսնում ես ինչ են քննարկում, այդ ձեր ասած այդ ինստիտուցիոնալ և խորապես հարցի մենեջմենտի մասին համարյա թե չեն խոսում, շատ ավելի պրիմիտիվ մակարդակներում է խոսակցությունը գնում, մարում է, զարգանում է, երկու օրից Նիկոլը հեռանալու է, չգիտեմ, 10 րոպեից Նիկոլը հեռանալու է, կամ ոչինչ էլ չի ստացվելու, այս սանդղակը հա տատանվում է այս ռադիկալ իրարից տարբերվող երկու տեսակետների միջև, բայց իրականում մենք որ նայում ենք, պետք է մի քանի բան արձանագրենք, ոչ թե միայն հենց այս շարժման հետ կապված, հա իհարկե շատ լավ է, որ կատնման շարժում, շատ լավ է, որ մարդիկ իրենց դժգոհությունը հայտնում են, և շատ լավ է, որ այս իշխանություններին փորձում են նեղը գցել, և իհարկե նաև պատասխանատվության կանչել այն բոլոր հարցերով, որոնք որ ժողովրդին այսօր հուզում են և դժգոհություն են առաջացնում։ Իսկ ներողություն, պարոն Բաբայան, միգուցե այդ այսպես ասած հայտ ներկայացնելը դժգոհության իշխանության նկատմամբ, ինչ եք մտածում, մի պա եղավ այսպես կոչված իմպիչմենտի գործիքակազմի կիրառումը, հետո ոնց որ հետ կանգնեցին դրանից, ես էլ դա իրատեսական չեմ համարում, բայց այս գործընթացը նաև իշխանությանը ավելի կոնսոլիդացնում է, իշխանության շարքերը, թե ենթադրենք ինչ-որ ճակեր կարելի է ակնկալել։ Հիմա նայեք, ես ավարտեմ, առաջին հերթին, առաջի հայացքից մարդկանց հույսերը շատ մեծ էին մինչև մայիսի 9-ը։ Մայիսի 9-ից հետո մենք տեսնում ենք այլ գործընթաց, և այդ գործընթացը նորմալ է, որ այդ գործընթացի մասին մարդիկ հարցեր են առաջացնում և հարցեր են տալիս։ Նայեք,
պետք չի այդ իսխոդնի կետը ընդունել 18 թվական, հա, որովհետև այդ ելակետային 18 թվականի նմանակումը, իսկ շատ անգամ ոչ թե նմանակում, այլ կապկումը, դա գեղեցիկ բան չի։ Վերցրեք պատմությունը, վերցրեք նայեք մանավան վերջին 20 տարիներին տեղի ունեցած երկրները, այն երկրները, որտեղ տեղի ունեցած իշխանափոխություններ, մտնայեք ճանապարհային քարտեզը եւ նայեք ոնց է դա արվել։ Հիմա նայեք, առաջի հայացքից Տավուշը հանուն հայրենիքի գաղափարը ամենավեհ գաղափարն է, որ հանուն այդ գյուղի դեմարկացիա եւ դելիմիտացիայի հարցերի շուրջ տեղի ունեցող բողոքի մարդիկ պետք է դուրս գան, պայքարեն եւ ինչու՞ չէ նաեւ արդեն հարց էին դնում, որ պետք է այդ քայլերթը ավարտվի Երևանում որպես վարչապետի հրաժարականի պահանջով, բայց արդյոք Տավուշի խնդիրը, նույնիսկ չեմ վախենա ասել Արցախի խնդիրը, Սյունիքի խնդիրը, այսինքն սահմանազատման, սահմանագծման խնդիրները արդյոք դարձան մեր հասարակության համար այն կատալիզատորը, որի շուրջ հասարակությունը համախմբվի եւ 100 հազարներով դուրս գա պայքար։ Բայց ներողություն, հարցը մենք երբեք չքնարկում։ Բայց կարող եք գտնել մի թեմա, որի շուրջ գտնում եք, որ հասարակությունը կարողան, ո՞րն է դա։ Այո, ո՞րն է։ Ուրեմն ասեմ ձեզ, այդ թեման այն նույն թեմաներն են, որի շուրջ 18 թվականին ձևավորվել էր որոշ առումով կեղծ, որոշ առումով մտածածին, որոշ առումով PR տեխնոլոգիաներ օգտագործելով սոցիալական անարթարության եւ շարժիչ ուժ պետք է դառնար մարդկանց լավ ապրելու գաղափարը։ Հիմա նայեք, մարդը ասում է, լավ, ասենք այդ 4 գյուղը չտվեցին, մնաց, դրանով իմ թոշակն է բարձանում, դրանով իմ աշխատավարը, իմ հիպոթեքի վարկն եմ կարողանում ուծել, ամառը կարող եմ գնալ հանգստանալու, ոչ։ Այսօրվա մեր հասարակության պահանջարկը, ինչ ենք մենք տեսնում եւ ինչ է հասարակությունը պահանջում, դա տարբեր բաներ են եւ դրա համար է բոլոր քաղաքական շարժումները, ես դեռևս ՀՓՇ-ից սկսած, միշտ իմ հանրային խոսքում հանդես եմ եկել հետեւյալ թեզերով, որ յուրաքանչյուր պայքար, որը տարվելու է իշխանապողության համար կամ նախընտրական քարոզարշավ, որում ուզում ես դու հաղթես, չես կարող հաղթել առանց սոցիալական, տնտեսական եւ արդարության հետ բարի մտքի թելը չկորցնելու համար դերերս կպայեք, պարոն Բաբայան, հիմա ես հարցը սողեմ պարոն Խաժակյանին, պարոն Խաժակյան, տեսեք, պարոն Բաբայանը այս ուղղվածության, այսպես ոնց որ միտքի արտահայտում, որ կանխա մտածված կարող են համախմբվել, իհարկե դեղտա կարող ենք վիճենք, կարող ենք ընդունենք, բայց տեսեք, իսկ արդյոք այսօրվա շարժում իրականացնողները որոշակի քաղ տեխնոլոգներ, որոշակի վերլուծություններ, անալիզի կենտրոններ չեն աշխատել, որտեղ ես նկատում եմ, որ ընթացքում որոշակի գործիքներ կիրառվում են, ամենատարբեր, հիմա ես չասեմ, այ ինչ կարծիքի եք, այդ Տավուշի կամ սահմանազատման կամ հող անձնելու խնդիրը դա արդյոք կոնսոլիդացնող գործոն չէ։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ եթե մենք լայնացնենք համատեքստը եւ դելիմիտացիայի խնդիրը բերենք անվտանգային խնդիրներին, այդտեղ կարող ենք ֆիքսել, որ սրա շուրջ հանրության մոբիլիզացիա կարող է տեղի ունենալ, որովհետեւ խնդիրը ոչ միայն կամ ոչ այնքան որևէ գյուղի հատվածում պետության սահմանը Ադրբեջանի կողմից միակողմանի պահանջով սահմանազատում, սահմանագծում իրականացնելն է, որքան գլոբալ անվտանգային խնդիրը։ Մենք հասկանում ենք, որ սրանով մեր անվտանգային խնդիրները խորանում են, մենք հասկանում ենք, որ սա վերջին կետը չէ զիջումների, եւ հարցը հետեւյալն է. ունակ է արդյոք իշխանությունը ապահովելու մարդկանց պետության անվտանգությունը, այնպես ինչպես մարդիկ պատկերացնում են։ Իշխանությունը ունակ է դա անելու իր տրամաբանության մեջ, որը հետեւյալն է. ինչ պահանջում են, զիջենք, դրանով հեռացնենք պատերազմի վտանգը։ Այսինքն, չէ, ձգձգեն։ Ասենք չես հասնում, մոտեցնում ես, բայց ժամանակ է շահում։ Շատ լավ, այսինքն դա էլ է հարց, բայց ամեն դեպքում ժամանակային հատվածում նայած որքան ուժեղ Ադրբեջանը դա կպահանջի, որքան մեծ ճնշում գործադրի, դու գնում ես դրան։ Մինչև մայիսի 9-ը ես կարծում եմ օրակարգը շատ հստակ էր եւ մենք էլ սա կիսում էինք, որ միակողմանի զիջումների շղթան ինչ որտեղ պետք է կտրվի, որովհետև այն հասնելու է շատ ավելի ստրատեգիական նշանակություն ունեցող խնդիրների, ինչպիսին օրինակ անկլավների հարցը, Միջանցքի հարցը, որը Ադրբեջանը անթակույց պահանջում է, եւ կարող է արդյոք լինել սրա շուրջ հանրային մոբիլիզացիա, վստահ եմ կարող է, բայց այստեղ կան որոշակի նախապայմաններ, որոնք պետք է ամեն դեպքում լինեն, որպեսզի հանրությունը սրան մոտենա։ Նախ թույլ տվեք ասել, կարող է չկիսեք,
Ես կարծում եմ անգամ մայիսի 9-ի դրությամբ հանրության մեջ ընկալումը, որ այս ամ միակողմանի զիջում է, հստակ չէր, որովհետև իշխանությունը միակողմանի մեծ ռոպագանդա իրականացրեց, բայց սրան պատասխան շարժումը, որ մայիսի 9-ին այդքան մեծ էներգետիկա եւ լսարան ուներ, արագ տրանսֆորմացրեց բում պահանջը իշխանապահության պահանջին։ Ըն որում ես կարծում եմ այստեղ ամենամեծ խնդիրը այդ մոբիլիզացիան ապահովելու տեսանկյունից այն է, որ օրակարգը կամ հստակ չէր, կամ որոշակի բացեր ուներ, ինչպես դուք ասացիք, քրճակվեց իմպիչմենտ, որից հետո հետքայլ արվեց։ Ես կարծում եմ, որ ելակետային խնդրին է պետք անդրադառնալ պետության անվտանգության ապահովման տեսանկյունից, հստակ հիմնավորել, որ իշխանությունը սա չի կարողանում անել, եւ ներկայացնել ի վերջո այն մոտեցումները, որոնք այլ ընտրանքային։ Շատ բարի, շնորհակալություն։ Տեսեք, հիմա ես հարց ուղում եմ նաեւ իմ ձեզ երկու գործընկերներին։ Տեսեք, այդ որ ասում ենք սոցիալական արդարության, այ հիպոթեկի վարկը սենց կլինի, այ մյուսը սենց կլինի։ Գիտեք ինչ, միշտ այն որ ավտովթար է առնում կամ ինչ որ բան է առնում, անթադ պատճառներ ենք փնտրում, բայց ամեն մի պատճառը մաս ունի, ասենք ամեն մեկը մի 5% մաս ունի։ Հիմա երբ ճիշտ եք ասում, նախորդ 18 թվականի դեպքերի հետ ենք փորձում համատել կամ նույնացնել, որը բացարձակ տեղ ինչի, որտեղ այն ժամանակ այլ պետություններ, այլ գործընթացեր, այլ թեզերով, այլ ուժային կենտրոններ։ Հիմա ես ուզում եմ, երբ որ ես ասում մենեջմենթ շարժման, բնականա մենք լինելով քաղաքական փորձառություն ունեցող մարդիկ, ինչ որ բաներ, ազդակներ ստանում ենք եւ զգում ենք, թե ինչ է կատարվում, սկսած ասենք հարթակից, վերջացրած ինչ-որ կազմակերպչական բանով, ԶԼՄ-ներով, գիտեք ինչ, ամեն ինչի ամեն ծրագրի հիմքում դա ռեսուրսն է, եկեք անկեղծ խոսենք։ Կա ռեսուրս ասելով մենակ ֆինանսական ռեսուրս էի նկատի ունեմ։ Արդյոք դրված է առավելագույն թույլատրելի Հայաստանի պայմաններում ռեսուրս առավելագույն քաղաքական ակտիվություն գեներացնելու համար։ Սա մեկ։ Երկրորդ, երբ որ ասում ենք, որ պետք է հավաքվի 100 000 մարդ պայմանական եւ մի բան կլինի, ես միշտ ասել եմ, թե կուզ 100-150 000 հավաքվի։ Իսկ ինչ ես անում։ Իրավական լուծումը ո՞րն է։ Իրավական լուծում չկա։ Միակ բանը այն կարողա լինի, որ այնքան ալիքը մեծ լինի, որ պարալիզացիա գնա համընդհանուր, ընդունենք, չեմ ուզում սեգմենտալ հատվածային բաներ ասեմ, որ այն ժամանակ է պարալիզացիա, եւ պետական կառավարման համակարգը չի սկսումա չաշխատել, կաթվածահար է ալնում։ Հենց որ այդ կաթվածահարը ալնում, ես չեմ ասում ատոմակայանը գործադուլ ունի, խոսքը քավլիցի, դրա մասին չի, ստրատեգիական օբյեկտները պետք է աշխատեն։ Բայց երբ որ ընդհանուր կաթվածահարը ալնում, այդ դեպքում կառավարությունը սկսում է հաշվի նստել, ոնց որ ես ասել եմ, ոնց են սահմանազատում մտահոշի անում, ասում է, «Ա, եթե չանենք, Ադրբեջանը կարձակվի»։ Այսինքն հաշվի է, չէ՞ նստում Ադրբեջանի հետ։ Հիմա ինքը հաշվի կնստի այսօրվա ընդդիմադիր շարժման հետ, եթե այդ ընդդիմադիր շարժումը ուժեղ լինի, եւ ինքը ստիպված ոնց որ նրա հետ, նա ցավ այս դեպքում սկսեն խոսել։ Միշտ ես կողում եմ եղել, որ պետք է նստել խոսել, եթե կա դժգոհություն, դու փոքր ես գնահատում քաղաքագիտական առումով իշխանություն պահելու համար, սենց ես գնահատում, նենց ես գնահատում, կարևոր չի, դու պետք է խոսես, եւ որևէ մեկի պագոնները դրանից չի, ուսադիրները չի ընկնում, այսինքն խոսել է պետք, եւ այդ խնդրը պետք է լուծել, եւ ճիշտ լուծումը գտնել երկրի զարգացման, հանուն երկրի զարգացման, հա։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք պետք է ընդհանուր առմամբ բոլորը շահագրգռենք, որ այդ երկխոսությունը կայանա, այլ ոչ թե մեկը մյուսին արհամարի։ Երբ որ մեկը մյուսին արհամարում է, դա ծնում է ագրեսիա, հա, եւ անընդհատ ասել, որ դե ինչ է, ասա մարող շարժումը թողենք, ինքը իրանք կգնա կմար։ Չէ, ինքը կարողա ուրիշ տեսք ստանա, որը ոչ մեկին օգտակար չի։ Դրա համար իմ հարցը հետեւյալն է, պարոն Բաբայան, դուք ո՞նց եք գնահատում ռեալ ընթացքը, եւ ի՞նչ եք ակնկալում մոտակա, ասենք մի 10-15 օրվա կտրվածքով։ Ես իմ ակնկալիքների մասին դերևս մայիսի 9-ից առաջ եմ ասել, իսկ մայիսի 9-ին ավելի ամրապնդվել իմ պատկերացումները, չէի ուզենա լիարժեքորեն ասել այն, ինչը որ ես մտածում եմ, զուտ մի պարզ պատճառով, որպեսզի չդառնա իմ ասածները խոչընդոտող կամ որոշակի անհասկանալի ինչ-որ բան որոշ մեր գործընկերների համար, որովհետև էլի եմ կրկնում, յուրաքանչյուր պայքար, յուրաքանչյուր շարժում դա շատ լավ բան է մեր երկրի համար, բայց այդ բայցին անդրադառնանք, հա։ Նայեք, եթե ձեր ասածի ի շարունակություն, այո, եթե մի անգամ հավաքվում է 100 000 մարդ, ժորժ ջան, այդ 100 000 մարդ հավաքվում է բողոքը, արտահայտում է, գնում է տուն, բոլորն էլ տեսնում են, այն ինչ-որ չափով հաշվեն նստում այդ կարծիքի հետ, նաև իշխանությունը չի կարող հաշվ չնստել, բայց երբ որ այդ 100 000-ի փոխարեն վերցնենք 50 000 մարդ ամեն օր հավաքվում է եւ ինչ-որ բան է պահանջում,
տեսնենք 5 օր, 6 օր, 10 օր, այդ ձեր ասած պարալիզացիան սկսվում է այդտեղից։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ ամեն օր, հա, հավաքվում է։ Այո, ուրեմն ես ինչեի, իմ խոսքի սկզբում ես օրինակ վերեցի տարբեր երկրների փորձը, հա, եթե ուսումնասիրենք տարբեր երկրների փորձը, որոնք թե որպես յետընտրական գործընթաց են, հա, եկել իշխանության փոփոխության, ինչ որ պայքարի միջոցով, թե որպես ոչ ընտրական process-ում, ոչ թե հատվածական խմբային վերցրել են մարդկանց, տարել են դատախազության դեմը, հետո գնացել են միատել ինչ որ մի պողոտայով երթ են արել, հետո մյուսը գնացել են մարզ ինչ որ մի քաղաք են հանդիպել, ոչ, ուրեմն քաղաքական հիմնական մենեջմենտի կանոնները թելադրում են հետեւյալը ամբողջ քո ու այդ գաղափարի շուրջ հավաքված հատվածին, զանգվածին, ժողովրդին պետք է հավաքել մեկ տեղ և կարողանալ այնպիսի էներգետիկա ստեղծել, որ այդ մեկ տեղում հավաքված մարդիկ անընդհատ հավաքվեն։ Եվ դա չի կարող լինել 2-3000 մարդ, չի կարող լինել 500 հոգի, դա պետք է 1000, տասնյակ հազարներ լինեն, ու դա պետք է ամեն օր լինի։ Եվ դա չկազմակերպելը, դա չանելը, նայեք, դա չունենալը որպես ռեսուրս, ոնց որ դուք եք ասում, առ ռեսուրսը մենակ փողը չի։ Այո, այդտեղ կա մեդիադաշտ, կա արտաքին ուժային կենտրոններ, արտաքին դիվանագիտություն, ինչու՞ չէ նաև տնտեսական բաղադրիչը դրա որոշակի, հա, էլիտաների, եւ նաև կա ամենակարևորը, ուրեմն այդ ռեսուրսը։ Դու կարող ես այդ մարդկանց հավաքել եւ պահել հրապարակում։ Չէ, բայց որ այդքան պահում ես, ի՞նչ ալինում, պարոն։ Չէ, միոպե, որ պահում ես, դա գնում է ձեր ասած այդ պարալիզացիոն գործընթացը։ Չէ, հավաքված ես միտեղ կողքի ներողություն, ես մի հատ հատեմ, հետո պարոն Խաշակյանը կշարունակի։ Տեսեք, ես որ ասեցի մարդիկ գրեթե մեծ մասը տեղեկացված են շարժումից, այդ հաստատ է, շատ քիչ մարդ տեղեկացված չի։ Մասնակից երկու տեսակ կա, կա մարդիկ, որ միայն կարող են հանրավակի գան, մի 2-3 ժամ մնան, գնան իրենց տները, նայեն բինոկլով կամ ոչ բինոկլով, եւ կամ մարդիկ, որ այն թիվը չեմ կարող հիմա հստակ ասել, որոնք ակտիվ ամենօրյա մասնակցում են ձեր ասած։ Այդ թիվը կարող է տարբեր թվեր դառնալ։ Այդ թիվը շատ քիչ է։ Հիմա տեսեք, ես չեմ կարող հիմա ասել, բայց կա այդ մարդկանց խումբը կա։ Հիմա տեսեք, պարալիզացիան գնում է այն դեպքում, կատված արանելը, երբ որ տարբեր տեղերում ինքնաշխատ եղանակով կամ ոչ ինքնաշխատ եղանակով ալիք է գնում հիմնարկներ, գործարաններ, ուսումնական հաստատություններ եւ այլ եւ այլ։ Այս process-ում այդ ալիքը որ կա, ոնց որ թե ուրիշ սցենար է գնում, էլի։ Դե չկա այդ ալիքը, էլի։ Հիմա կամ կիսատ է, կամ չկա, կամ եւ այլ։ Հիմա բայց պարտադիր չի անպայման այդ ալիքով լինի։ Կարող է սա այլ սցենար է, որը նաեւ գործարկվում է եւ միտք է այնա։ Հիմա ես դրա համար առաջացնելով ասեցի ինստիտուցիոնալի մասին, քիչ երկարատև, եւ պարոն Խաշակյան հարցը ձեզ եմ ուղղում։ Սրա մասին ես նաեւ նախորդ հաղորդումներում եմ ասել, տեսեք, Հայաստանը ունի քաղաքական պատմություն եւ ի վերջո միշտ սիրված ասել չկայացած քաղաքական համակարգ, ու անդադ որ բոլորս ուզում ենք որ նա զարգանա, թե ինչի համար չգիտեմ, որտեղ մենք կարող ունակ լինել զարգացնելու, այդ ունակը լինելը շատ բարդ է։ Սկսած 90-ական թվականների սկզբից միշտ եղել է քաղաքական համակարգի ֆավորիտները երկբևեր, չասեմ սևոսպիտակ, երկբևեր, չգիտեմ, կոմունիստներ, ՀՇ, հետո հանրապետական կուսակցություն, ուրեմն այն ժամանակ ՀՇ-ներ, միջև այդ ԱԺՄ-ը, ՀՇ-ը, եւ այլ տենց եկել-եկել է վերջում, ուրեմն եղել է, ուրեմն ԿՊ, հանրապետական կուսակցություն, հա, եւ ասես գնացել է։ Երկբևերը վերում է նրան, որ հասարակությունը դժգոհ լնելով իշխանություններից ֆավորիտ է անդրում ընդդիմադիր միայն մեկին, բալանսավորված չի, որ մի քանիսին։ Ինքը ընտրում է մեկին, եւ դրա շուրջը հիմնականում համախմբվում են, և ընտրությունների արդյունքները ցույց է տալիս, ինքը հաղթեց, չէ հաղթեց, չէ հաղթեց։ Համենայնդեպս Հայաստանում երբեք ընտրությունների արդյունքներով երբեք որևէ մեկը չի հաղթել։ Եղել է այլ կերպ իշխանափոխություն կամ ներիշխանական, այսպես խարդավանքների արդյունքում կամ ուժային, ոնց որ 18 թվականին փողոցի, ուրեմն զանգվածի ճնշման ներքո, և հետո ընտրությունը եղել, որ այդ դեֆակտո այդ ստատուս քվոն արձանագրել են։ Հիմա սա ցույց չի տալի, որ հիմա տեսեք, չէ, ասեն կարողա դուք եք կուսակցություն ներկայացնում պարոն Բաբայանն էլ, ես էլ եւ այլն, կարողա այդ ֆավորիտային կոնսոլիդացիան, ճիշտ է, հանուն իշխանափոխության մարդիկ համախմբվեն դրա շուրջը, բայց մի տեսակ հոգու խորքում ասում ասա իմ գաղափարները չի ենքանել, կամ սա իմ ենքանել ինձ շատ հոգե, բայց հանուն բանի ընդդեմի ոչ թե հանունի, մենք գնանք դրան, բայց դա շատ կարճ է։ Այո, դուք եւ դա ցույց չի տալի, որ բալանսավորված այդ հիմնական կարծիքները գան խորհրդարան,
Այլ նոմա դա 3 ուժա, չէ, այսօր խորհրդարանը, որից 2-ը անցել են M1-ը օրենքի նվազագույն շմը չի հաղթարել, օրենքի ուժով եկել է, չէ։ Այսինքն այս երկբևեռը չի թողում, որ զարգանա քաղաքական համա։ Հիմա մենք էլի չենք տանում դրան այս պահին։ Մենք 2021-ի ընտրություններով ֆիքսեցինք մի արդյունք, որտեղ իշխանությունը վերցրեց մեծամասնություն, նախին երկու նախագահների ուժերը վերցրեցին փոքրամասնություն եւ մնացին այնտեղ։ Ըն որում շատ կարեւոր է վերհիշել 2022 թվականի շարժումը, Ֆրանսիայի հրապարակը, որը մենք քննարկել ենք ձեր տաղավարում այս նույն ֆորմատով, եւ հասկանանք ինչու այդ պրոցեսը հաջողության որպես այդպես ինչ ասավ, որովհետեւ այդ ուժը 21 թվականին կապիտալիզացրեցին առավելագույն հնարավորը պատերազմի արհավիրքի գնահատման արդյունքում, հա, մի մասը անդիմության քվարկես Ռոբերտ Քոչարյանի ուժի օկտին, մյուս մասը Սերժ Սարգսյանի, եւ սա առավելագույնն էր, ինչ այս ուժերը կարող էին ստանալ, իրենք գեներացրեցին դա։ Հիմա երբ մենք քննարկում ենք հասարակական լայն մոբիլիզացիան, քննարկում ենք արդյոք նույն դերակատարներով թե ոչ։ Եթե մենք տեսնում ենք այդ նույն դերակատարներին պրոցեսի ակումբում, որը 21-ին էր եւ հետո 22-ին փողոցային պրոցեսների արդյունքում, ապա արդյունք ակնկալել այլ բան քան կա հնարավոր չէ։ Այսինքն ձախողում նույնը։ Այսինքն ձախողում, բայց ես սա ոչ թե ասում եմ այն տրամաբանության մեջ, որ Սրբազանի գործողությունները մղվում են, առաջնորդվում են այս ուժերի կողմից, այլ ասում եմ այն, որ գոնե հանրային առումով այս ուժերի մասնակցությունը տեսանելի է, եւ մարդը ով մտածում է, գնա արդյոք հաջորդ հանրահավաքին թե ոչ, տեսնում է ամեն օր լայվերով, տեսնում է ՀԿ-ի երիտեւը փողոց փակեց, Դաշնակցության երիտեւը փողոց փակեց, Քոչարյանի որդու ընկերները փողոց փակեցին, եւ մտածում են նրանք են շահառուները։ Դրա մեջ օրինակ ինչ վատ բան։ Ասեմ, մարդ բացատրել, որ մարդիկ իմանա։ Դիտողը, երբ որ տեսնում է, որ այս ուժերն են հիմնական գեներատորները, մտածում է, այլ մոլորակ չէ։ Չէ, խնդիր չի։ Իրենք են մտածում է, ուրեմն շահառուները այս ուժերն են, եթե Սրբազանը առաջնորդում է մի պայքար, ով որ տեսնում է, որ այս մարդիկ փողոց են փակում, դա որ հատվածն է, հանրության ես կարծում այն լայն շերտը, կներեք էլի մի քաղաքագիտական էլի բան ասեմ, հանրության ձեր ասած այդ շերտը 21 թվականին էլի ձեր ասելով ձայնա տվել եւ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան, ճիշտ է, եւ այդ բևեռացումը ստեղծվել է, հիմա կներեք, բա որ այդ հանրության այդ մասը այդ ձայնը տվել է այդ մարդկանց, այլ ոչ թե ձեզ, դուք մասնակցել եք, չէ՞։ Այո, այո, ձեզ չի տվել, չէ՞ ձեզ, ոչ, տվել է օրինակ Սերժ Սարգսյանին կամ Ռոբերտ Քոչարյան, հիմա հետաքրքիր էստեր գիտեք ինչնա, դուք քննադատում եք այդ մարդկանց, որ իրենց կառույցները, ես բայց քննադատական խոսք չեմ չեցրել, իրենց կառույցները մասնակցում են, ուզում են այդ փոփոխությունը մասնակցել, ես դա էլ չեմ ասում, այսինքն ես ոչ թե ասում եմ ինչի եք այդ ասում, ես ասում եմ դա որ հատվածնա, որ տենց հարց չէ, լավ բան չէ, չեմ քննարկում, ես ասում չկա, ես ասում եմ, ես ասում եմ, այն Խաշակյանը ասում է, որ մարդիկ, որ տեսնում են էլի այդ երկրորդ երրորդն է, հասկացա ով է, դա էլ հիասթափում են, չեն ուզում, եկեք մի բան, չէ, պետք է պարզ խոսալ, չէ, հիասթափողը ԿՊՆ-ն է, չէ, որը ունի իշխանություն, ես կարծում եմ, որ հասարակության մեծամասնության մեջ կան դժգոհություններ տարբեր հարցերով, եւ այս դժգոհությունները մեկտեղելու տարբեր եղանակներ պետք է լինեն, հիմա որպեսի ես մարդիկ միանան որևէ շարժման, այդ մոտիվացիան պետք է տեսնեն, որի նախադրյալը կա, բայց մոտիվացիան ցային ինչն է խոչընդոտում, իրենք ասում են մենք դա պատրաստ ենք անել, դուք ուզում եք ասել կոնկրետ ուժերի հետ, դուք էլի եք ասել, ճիշտն ասած ես նկատել եմ անցած կարծեմ Բագրատ Սրբազանի հետ հանդիպման ժամանակ, սա երկու թվին է մեր հաղորդման ժամանակ եմ ասել, հա, բայց նայեք ձեր ասածը ոնց ասեմ, ինքը հերիք չի, որ քաղաքագիտական չի, որովհետև նայեք, եթե մենք էլ ենք ֆիքսում, որ 21 թվականի խորհրդանական ընտրություններին ընդդիմադիր ուժերը, ովքեր չեն ուզեցել Նիկոլ Փաշինյանին, չեն ընտրել ձեզ, այլ ընտրել են տվյալ նախկին նախագահների ղեկավարած կառույցներին, հետևաբար ով որ նայում հիասթափում է, դա ԿՊՆ է, մի ոպե իրենց ընտրել են որպես փոքրամասնություն, հիմա եթե հանրությունը ֆիքսում է, որ սա փոքրամասնության շարժումն է, ո՞նց է ակնկալում, որ մեծամասնությունը կմիանա այդ փողոցային շարժմանը, մի ոպե քաղաքագիտության տրամաբանության, քաղաքագիտության տրամաբանությամբ հետևյալն է, որ յուրաքանչյուր փոքրամասնություն կարող է դառնալ մեծամասնություն, եւ որևէ գրքում գրված չի, թե որ ճանապարով կամ ում միջոցով, դա քաղաքականություն է, հիմա այսօր դուք չկաք խորհրդարանում, վակաղա մասնակցեք, հաղթեք ընտրությունները, ես չգիտեմ, մենք պետք է ասենք կամ մենք, բայց գիտեք, չէ, ձեր մոտեցումները այդ, որ ես էլի եմ լսել հարցազրույցներում, բանում, դուք միշտ դա ասում եք, բայց դա էլ եմ կրկնում, հերիք չի, հակա
հակա ընդդիմադիր քայլը։ Լսեք, ես ձեզ մի բան ասեմ։ Ես նույն այս սրբազան շարժման շրջանակներում շատ քաղաքական գործիչների հետ ցանկություն չունեմ անգամ մի սեղանի շուրջ նստելու, բայց ես հիմա այդտեղ դեդ մասին չեմ խոսում։ Իսկ դուք ասենք, ձեր ելույթների հիմնական մասը օգտագործում եք նախկին իշխանությունները գալու չգալու։ 22 թվականին։ Գնենք դուք նախկին իշխանություն, չէ՞։ Ոչ, 22 թվականին մենք ձեր ուսուցիչ ղեկավարը Նիկոլ Փաշինյանի մոտ դեսպան չի աշխատել։ 22 թվականին այս տաղավարում հաղորդումը YouTube-ում կա, երբ գնում էին Ֆրանսիայի հրապարակի դեպքերը, մենք քննարկում ենք այս նույն հարցը։ Ես ասում եմ, որ հանրությունը ինչու պատրաստ չէ միանալ նախկին երկու նախագահի հետ ասոցացվող որևէ շարժման, ընդ որում օբյեկտիվ է ասոցացված, թե ընդհանրապես ասոցացված։ Այսինքն հազարավոր մարդիկ դա հանրություն չէ։ Չէ, ես ասում եմ լայն հանրությունը, որը ունակ է երկրում իշխանապահություն իրականացնելու եւ ընտրությամբ դա ամրագրելու։ Ինչու դա հնարավոր չէ նույն ասում եք 22 թվականին, որովհետև 18 թվականին այդ process-ը որտեղի ունեցավ։ Մարդիկ ասացին, մենք այլևս այսպիսի իշխանություն չենք ուզում։ Հիմա ինչու պետք է 2024 թվականին էլի հանրության լայն շերտերը ասեն, մենք գիտեք փոշմանել ենք, ուզում ենք այդ նույն ուժերը գան իշխանության։ Հիմա այդ մարդիկ Սուրբաննա եկեղեցում են հավաքվում, դուք էլ գնացեք Կոնդի եկեղեցում, Էդմոն Մարուկյանի հետ կանգնեք, թողան ձեզ միանան ժողովուրդը, օրինակ։ Ասեմ, չէ, դուք մեղադրում եք, բայց դուք եք ուսացում լինելով չեք անում։ Շատ արդարացի բան եք ասում։ Իդեպ ես այդ շարժման փաստաբանը չեմ, որ արդարացի բան եք ասում։ Մայիսի խոսելու, մայիսի հստակ բան եմ ասում։ Մայիսի 9-ին հրճակված օրակարգին մենք գնացինք, միացանք եւ հետագայում նաեւ քննարկումներ ունեցանք Սրբազանի հետ, որ մենք կարծում ենք, որ շարժման լավագույն շահերից բխում է մաքսիմալ դիստանցավորումը այն ուժերից, որոնք հանրություններից թեկուս ունեն ռեսուրսներ, ունեն ձեր ասած վստահությունը, որ 21 թվականին արձանագրեցին, բայց դա առավելագույնն է։ Ի վերջո, եթե քաղաքագիտությունից ենք խոսում, կա բացասական վարկանիշ, որը շատ մեծ թիվ է կազմում այդ ուժերի համար, որը հնարավորական վարկանիշը ձեր ասած, այսօր խորհրդարանում է, դուք չկաք խորհրդարանում։ Այո, եւ հենց դրա համար ձևավորվել է այդ օրինակը։ Բայց հենց դրա համար ձևավորվել է այդ երկբևեր համակարգը, որտեղ գործող ուժը ԿՊ-ն մեծամասնություն է։ Հիմա եթե մենք ուզում ենք այս երկու բևերի շուրջ process-ը անընդհատ պատկերացնենք, ուրեմն միշտ այստեղ իշխանությունը մեծամասնություն է։ Այդ ուղությամբ ես ձեզ ասեմ, ոչ, պարոն Մելքումյանը շատ ճիշտ բան ասեց եւ ընդհանուր առմամբ նաեւ։ Այո, այսօր անցողի քշեմը 4%-ն է, չէ՞, խորհրդարան։ Հիմա կներեք, մասնակցեք, գնացեք, հաղթեք, մտեք։ Այլ հարց է, որ ինչ որ մի ուժ միշտ էլ վերցնելու է այդ ընդդիմության ձայների մեծամասնությունը, դա ամեն երկրում է տեղ։ Ահա, հիմա եկեք վերհիշենք 21 թվականը։ 21 թվականը շատ եք սիրում վերհիշել, երևի թե 51 կընտրվեք, չեք ընտրվել, անդադ 21-ի վերհիշում։ Չէ, 21-ին տեղի ունեցավ մի կարևոր բան։ Մենք երբ որ տեսանք, որ երկրում ստեղծվել է քաղաքական ճգնաժամ, ասացինք, ընդ որում պարոն Մելքումյանն է համաձայնում, ասացինք, որ մենք պատրաստ ենք մեր մանդատները զոհաբերելու, նույնիսկ այն գնով, որ տեսանելի էր, որ դոմինանտ ուժը ընդդիմադիր Ռոբերտ Քոչյանն է, որը եկավ ու վերջով զբաղեցրեց խորհրդարանական բան, եւ մենք մեր մանդատները զոհաբերեցինք եւ տարանք գոնե մեր օրակարգը, որը հաշտության օրակարգն էր, որը կրկին պարտվեց, տարանք այնքան ձայն, որքան տարանք։ Հիմա ասում ենք, եթե տեսնում եք, որ ձևավորվել է ճգնաժամ, ապա դուք էլ վայր դրեք ձեր մանդատները։ Ասում են, ճիշտ է, ձևավորվել է ճգնաժամ, բայց մենք մեր մանդատները չենք դնում։ Այդ հարցով դա առանձին հարց է, ճիշտ է։ Այդ հարցով մենք խոսենք, այդ հարցով ես չեմ վիճում, միջալոց այդ հարցով համաձայն եմ ձեր, բայց նախկին նախագաների հետ կապված, հա, ասեմ, անկախ ամեն ինչից, ով ոնց ինչպիսի մոտեցում ունի, նայեք, 1998 թվականից մինչև 2018 թվական Հայաստանի պատմությունը ներկայացրող լիդերներ են իրենք։ Այսինքն, դուք ասելով, եկեք գիտեք ինչ կա, դուք մի խառնվեք, դուք ես կամ որևէ մեկը չենք կարող Հայաստանի վերցնենք վերջին 20 տարվա պատմության, 25 տարվա պատմությունը, սենց ասենք եկեք դնենք մի կողմ, մենք ավելի խելացենք, մենք կանք, դուք եկեք մի եկեք։ Այսինքն ձեր ասածը բացի նրանից, որ հասկանալի է, բայց այդ ոչ է նորմալ երևույթ, բայց եթե այդպես է, մեծ ամբողջությամբ ստացած ես գամ իշխանության այդ մարդկանցին ասեմ, դու մի մասնակց։ Մի՛ դուք ասում եք, թող դաշնակիցը թող չմասնակցի։ Դուք ասում եք ԿՊ-ն, որ դուք ասում եք ԿՊ-ն, որ 2 տարի առաջ տարել է 50%-ից ձայն, թող ինքը դուրս շպրտվի, ընդ որում իրանք ընտրեն այլ վարչապետ։ Օ, ես դες բան չեմ ասում։ Մի րոպե, դե այսօրվա տրամա դուք հիմա դա էլ պաշտպան։ Հե, մի րոպե, մի րոպե։ Դուք ասում եք նորմալ է, որ ես դրա մասին չեմ խոսում։ Ես դրա մասին խոսում եմ։ Ես համաձայն եմ, որ հենց մի անգամից էլ որոշվի ով է երկրի ղեկավարը լինելու։ Հիմա տեսեք, եկեք չափելի մի հատ գնահատականներ տանք։
Այսօրվա իշխանությունից հասարակության մեծ մասը դժգոհ է, չէ՞։ Կան եւ պաշտպանողներ, բայց նաեւ մեծ մասը ընդունում եք դա։ Այո։ Ահա։ Նախորդ իշխանություններից ոնց որ ասում են, էլի կան, չէ՞, դժգոհներ, որոնք նախորդների կամ նախորդի նախորդների սխալները բանանելով դժգոհ։ Հիմա տեսեք, ինչ որ կա ռեալ կյանքում, հողի վրա կանգնած։ Մենք դա պիտի ընդունենք։ Հիմա նաեւ այսօրվա Տաուշան հայրենիքի շարժումը մտածել է եւ այդ իրացումն է տանում այդ գործընթացի, որ ում էլ մենք դնենք, անուններ չասեմ, այս մեկը ցենց ռեյտինգ ունի, շատ է, մեկը ցենց ռեյտինգ ունի, բերեք խաղարկենք, դնենք, չաշխատեց։ Այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, իդեմս Բագրատ Սրբազանի, մի տա իր անձի հարցը չի, առաջ է քաշել մի դրույթ, որի համաձայն եկեղեցու ներկայացուցիչը այն բացառիկ ներկայացուցիչներից մեկն է, որի շուրջը այդ ձեր ասած երկուսից էլ դժգոհ եւ միգուցե նաեւ ոչ դժգոհ մի մասը հասարակության կարող է կոնսոլիդացվի։ Եվ տենց էլ այդ կերպարը ինքը հայ ժողովուրդը կերպարային լիդերի բան է սիրում, ընդունում։ Հիմա բացառիկ մարդկանցից մեկն է, որ եկավ, ինքը հանդես եկավ եւ վարչապետի թեկնածու հրճակվեց բազմամարդ հանրահավաքում, այստեղ խնդիր չկա, որ դա ճիշտ է։ Հիմա երկրորդ քայլը, նախորդներից դժգոհ թե չդժգոհ։ Այո, պարոն Բաբայան, նախորդներն էլ իմանալով դրա մասին, այն որ շատ ցենց բան կա, չէ՞, կենցաղային։ Եթե այսինչ չկանգնած է անդեղ այդ հանրահավաքի տեղը, ես ո՞նց գնամ մասնակցեմ։ Էլի ուզում եք այնինչ չգա, այդ էլ չէ՞, ոնց որ հաղթահարված է, չեմ ասում 100% ով, բայց ինչ որ չափով, եւ մենք չենք տեսնում ակնհայտ, լավ, թող հանրապետականը երիտեվը, այնինչ երիտեվը, դա չի խանգարում։ Շատ ակնհայտ տեսնում ենք, վերջին երկու շաբաթում։ Դա չի խանգարում, դա հիմա տեսեք, ամեն ինչ պետք է դնել մի կողմ, կոնսոլիդացվի, մեծանար շարժումը։ Չէ, եթե մենք անընդհատ այդ պատճառաբանությունը բերենք, փոփոխություն չի լինի։ Այսինքն նույն պատճառաբանությունն եք ասում, որ տվյալ շարժումը ցենց։ Հիմա ես ձեզ ասեմ, Հայաստանի Հանրապետությունում կան կայացած զարգացած քաղաքական ուժեր, Հայաստանի Հանրապետական կուսակցություն, Դաշնակցություն, հիմա ասենք, չգիտեմ, տարբեր այլ կուսակցություններ, Բարգավաճ Հայաստան եւ այլն։ Հիմա չի կարող Հայաստանում ծնվել մի քաղաքական ուժ, վերկանասի դուք բոլորդ գնացեք, ես մենակով ես հարցերը կլուծեմ։ Չէ, բայց միգուցե, պարոն Խաշակյանը նրա կողմնակիցն է, որ հակառակը պետք է կուսակցական միջամտություն չլինի, պետք է լայն հանրային։ Կարող է կուսակցությունը պետք է ընդառաջ չխառնվի։ Եկեք ընդառաջ չխառնենք։ Չէ, իհարկե, պետք է պետք է խառնվի, ընդառաջ։ Ասում եմ, հա, ԲՀԿ-ն, Օյդան, ես համաձայն չեմ, որովհետև 2018-ի process-ները գնահատական էին այն մարդկանց, ովքեր հիմնական պատասխանատվությունն էին կրել։ Ես չեմ կարծում, թե ասենք Բարգավաճ Հայաստանն ու Հոյդան, որ երբևէ եղել են կոալիցիայի մեջ, իրենք պետության կուրսը որոշողների շարքում են եղել։ Չէ, մեծամասնությունը եղել է ՀՀԿ-ն։ Հետևաբար, երբ որ ես ասում եմ այդ վերջին երկու տասնամյակների գնահատական, խոսքը վերաբերում է կոնկրետ երկու նախագահաների առաջնորդած ուժերին։ Ընդ որում ես չեմ ասում դուք դուրս եկեք, եթե դուրս չգան, չի փոխվելու ոչ մի բան։ Եթե իրենք շարունակեն, կարող է որ դուրս գան, էլի չի փոխվելու։ Չէ, բայց ներողություն, կարող է դուրս գան, էլի ոչ մի բան չի փոխվելու։ Դուրս գան, իշխանությունը կկորցնի իր ամենամեծ արգումենտը, որ ինքը կանխում է նախկինների վերադարձը։ Ներողություն, դուք երաշխավորում եք, պարոն էլ, պարոն երաշխավորում։ Բայց տեսեք, մի րոպե, դա շատ ուրջ է, պարոն Խաշակյանը երաշխավորում է, որ եթե պարոն Խաշակյանը չի կարող, հաստատ կլինի, հա՞։ Պարոն Խաշակյանը չի կարող։ Այս բանը, այն որ ասում է, երաշխիքների ո՞րն են։ Ուրեմն մի հատ օրինակ բերեմ։ Չէ, մի հատ եկեք տեղել եք կարևոր։ Չէ, մի րոպե, իր ասածի հետ կապված մի հատ փոքրիկ օրինակ բերեմ։ Ձեր նման, ձեր լոգիկայով 2018 թվականի ապրիլին մարդիկ մտածում էին, որ Սերժ Սարգսյանը եթե հրաժարական տվեց, եթե ինքը չեղավ, եւ Արցախի հարցը կլուծվի, եւ երկիրը կզարգանա, եւ այո, չէին մտածում։ Եվ երաշխավորում էին ձեր նման, ոնց որ սխալվում էին։ Դե դուք էլ եք հիմա սխալվում, էլի։ Եթե ես սխալվում եմ, ուրեմն 22 թվականին, այդ թվում դուք մասնակցում եք Ֆրանսիայի հրապարակի փողոցային process-ներին, դուք պետք է հաջողած լինեք։ Հիմա ես ձեզ հարցում եմ, մենք մի կողմ քաշված ենք, ենթադրենք մենք մարգինալ ուժ ենք, այլ քանի անգամ պարտադիր պետք է հաջողվաս։ Այլ քանի անգամ դուք պետք է պայքարները հաջողվեն։ Քանի անգամ դուք պետք է մասնակցեք երկու նախին նախագահաների գեներացրած շարժումների, որ ձեզ պարզ դառնա, որ իրենց մասնակցությամբ եւ առաջնորդությամբ որը Խաշակյան, բայց եթե դա քեզ մի օպե պարոն Բաբայան, մի օպե, բայց եթե նախորդները չլինեն, ձեր երաշխիքները ի՞նչ փաստարկների վրա այն։ Մի օպե, մի օպե, շատ պարզ, խնդրեմ, ահա, շատ կարեւոր է։ 2018 թվականին, երբ process-ը տեղի ունեցավ այն արդյունքում, որ նախ տեղի ունեցավ ընդդիմության փոփոխություն, հիշում ենք նախին բոլոր ընդդիմադիր ուժերին ամենայն հարգանքով
աշխատանքով բոլոր նկատմամբ, ովքեր փորձում էին երկրում իշխանապողությունը իրականացնել, եւ ՀԱԿ-ը, եւ Ռաֆի Հովանիսյանի ղեկավարած ուժը։ 18 թվականի ելքը եկավ խորհրդարան, եւ Փաշինյանը կարողացավ այս պրոցեսը գեներացնել։ Հիմա երբ մենք ունենք ընդդիմադիր երկու ուժեր, որոնք անգամ իրենց մանդատները պատրաստ չեն վայր դնել, բայց իրենք իրենց առավելագույն արդյունքը 21 թվականին արձանագրել են, ո՞նց ենք ակնկալում, որ այդ նույն երկու ուժերը, որոնք ունեն այլանդակ հակավարկանիշ, կարող են գեներացնել հանրության մեծամասնության աջակցություն։ Այդ նույնն է, ոնց որ Վարդերի հեղափոխությունից հետո Շևարնաձեն նորից գալ իշխանության։ Լավ, մի րոպե, մի րոպե, էլի, ես ինքը ահագին բան ասես, պարոն Մելքումյան, խնդրում եմ չընդհատեք, մի րոպե, ես բան անեմ, էլի, որ ասում եմ ուղումները անեմ։ Ձեր ասած լոգիկան էլի եմ կրկնում, հա, դա դուք ոչ կարող եք երաշխավորել, ոչ է կարող եք ռեալ էստրագնահատականը ճիշտ տալ, ինչի համար, որովհետև էլի եմ կրկնում, եթե դուք տեսնում եք, որ երկու նախագահների ձևավորած շարժումները տապալվում են ու գտնում եք պատճառը դրա մեջ ու կամի լայն հանրություն, որ ուզում է պայքարի Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց չի ուզում տեսնել եւ երրորդ եւ երկրորդ նախագահներին, ձևավորեք այդ լայն հանրությունը, այդ լայն հանրությունը վեց տարվա ընթացքում sense tense չձևավորվեց մի պարզ պատճառով, որովհետև ընդդիմադիր հիմնական խաղացողները, ֆիգուրները ընդդիմադիր դաշտում շարունակում են մնալ երկրորդ եւ երրորդ նախագահները։ Սա քաղաքագիտական։ Ինչի չեն առաջանում նոր համարժեք։ Մի ոչ ընտրեմ։ Չէ, չէ, ահա, խնդրեմ։ Սրբազանի շարժումը հենց այդպիսին է, հենց այդպիսին է։ Երրորդը, ես ելեմ, ես ինքս մասնակից չեմ Սրբազանի շարժմանը։ Մի ոպե, ես մասնակից չեմ այդ շարժմանը։ Ես մասնակից չեմ, բայց Սրբազանի շարժումում կան օրինակ ուժեր, որոնք 2016 թվականին ՊՊՑ գունդ են գրավել։ Հիմա օրինակ դուք այս մեր ամբողջ հաղորդման ընթացքում դուք մենակ տալիս եք երկրորդ երրորդ նախագահների անունը։ Օրինակ ինչի՞ մեջ չեք ասում, բա ՊՊՑ գունդ գրաված մարդիկ, բա մարդիկ, ովքեր արդարացրել են այդ մեթոդները, այսօր վերենկացեք Գովքենանում, Սուրբաննա եկեղեցու դեմը վերենկանում ելույթներ են ունենում։ Բա մի հատ էլ այդ մարդկանց մասին հարցրեք, բա ձեր ասած լայն հանրությունը ուրեմն ողջունում է այդ մարդկանց ու ընդունելի է իրանց համար դա, բայց երրորդ ու երկրորդ նախագահների ոչ անմիջական մասնակցությունը, այլ երիտասարդների կամ ինչ-որ մարդկանց մասնակցությունը տենց լայն դժգոհում է, շատ լավ հարցադրում է, նույնն այն մեզ է վերաբերում, չէ՞, ասենք կարողա մենք էլ ինչ-որ մարդկանց համար ենք անընդունելի, ինչ-որ արգումենտներից ելնելով, դա հասկանալի է, բայց իմ շփումները ցույց են տալի, որ հանրության աչքերում մեր ու ձեր նշած ուժի մասնակցությունը չի ընկալվում այնպես, որ կարող է Սրբազանը ձևավորի ժամանակավոր կառավարություն, մեկ էլ հանկարծ իշխանությունը ստանձնի Լուսավոր Հայաստանը, որովհետև տեսնում եմ, որ Լուսավոր Հայաստանը այդ ռեսուրսը վերցնելու իշխանությունը չունի, դրա համար նույնիսկ նրանք, ովքեր մեզ չեն համակրում, այդ հարցի առաջ աչք են թաքում։ Հա, տես հարց չի, չկա օրակարգում, էլի։ Այո, բայց մարդիկ ինչ են ասում, ասում են, եթե պետք է անցումային կառավարությունը ընտրություն կազմակերպի, ովքեր դա կլինեն, ինչ անաչառություն կունենան, այս բանը հարցի արձականի տակ են դնում, եւ ասում են կարող են երկու ռեսուրս ունեցող ուժերը կարողանան դա վերջացնել։ Այսինքն մարդկանց կարող է ջուրը չտեսած բոբիկանում ենք։ Հələ մի հատ անկեղծ էլի։ Կարող է, չէ՞։ Ո՞նն է մեխանիզմը, որ հələ այդ ժամանակավորը պետք է ձևավորվի մեխանիզմը։ Ինչո՞ւ ասեմ, չէ, բայց մարդիկ ակնկալում են, գոնե գնահատականներ։ Սրբազանը, այո, կարող է։ Ներոսուն, դրա ամեն ինչ, մի րոպե, մի րոպե, ամեն ինչ գին ունի։ Ժամանակավոր կառավարություն ձևավորելու ռեալությունը գինը, որն է դրա գինը, ես կոնկրետ արձը երկուսից էլ արձը։ Նախ համանդրության մեջ չկա տենց բան։ Չէ, ներողություն, չէ, սենա կարա։ Եթե լինի մեծ հանրային ճնշում եւ վստահություն շարժման նկատմամբ, ոնց այդ հանրային ճնշման իրացման ձևը ո՞րն է։ Շարունակական պարոն Բաբայան լավ ներկայացրեց, որ 10 օր պետք է կանգնեն։ Դա նշանակում է, հրապարակում կանգնի շփոթված 10-20 օր։ Դա նշանակում է, որ հասարակությունը այնքան է, նայեք Եգիպտոսը, նայեք Ուկրաինան, նայեք Վրաստանը, որ դա կարող է անել, բայց դա հասարակության լայն շերտերի կարծիքն է։ Եվ ոչ թե մեդիա տպավորություն, որովհետև կները 22 թվականին էլ էր մեդիա տպավորություն, հիմա էլ որոշ դրվագներում փորձ է արվում մեդիա տպավորություն։ Մի բան ասեմ ձեր ասած հարցի հետ կապված, նախ ոչ մի կառավարություն, որ եկավ իշխանության, ինքը ժամանակավոր չի լինում, մոռացեք դա։ Ով եկավ իշխանության, ինքը այդ իշխանություն չի տալու։ Ես էլ վաղը գամ իշխանության, ես այդ իշխանություն չեմ տալու։ Բոլոր երկրներում, բոլոր ժամանակներում յուրաքանչյուր քաղաքական գործիչ, քաղաքական թիմ, հեղափոխական թիմ, չգիտեմ ով, ովքեր վերցնում են իշխանությունը, վերցնում են նաև պատասխանատվություն։ Եվ անկախ ամեն ինչից, թե այդ ընտրությունները երբ են անցկացվում, տվյալ վերցնողները իրենք ձևավորում են կառավարություն։ Եվ երկրորդ դրվագով ասեմ մի բան էլ էլի, պարոն Խաժակյան, ուրեմն նայեք,
Հայաստանի Հանրապետության կադրային բանկը այդքան հարուստ չէ։ Դա էլ եմ համամիկ։ Եկեք անկեղծ լինենք։ Եվ երկրորդ, եւ երրորդ նախագահները, իսկ հիմնականում կարամ ասեմ, որ երրորդ նախագահի թիմը բավականին ընդգրկուն եւ պրոֆեսիոնալների թիմը, որոնք անցել են 18 թվականի այդ դեպքերը։ Եվ յուրաքանչյուր կառավարություն, որ վաղը կձևավորվի առանց այդ ձեր ասած սկզբունքների, որովհետև այդ ձեր ասած սկզբունքներն են այնց խոչընդոտում, որ պրոֆեսիոնալ խելացի հայրենասեր մարդիկ կարողանան ներգրավեն, որովհետև դուք այդ որ տենց ասում եք, դուք որ տենց ասում եք պատասխանատվությունը առանձին նախարարների, ովքեր վաղը մերկուսակցությունը գալիս է իշխանության, ես տեսնում եմ, որ Դավիթ Խաժակյանը խելացի մարդ է, հայրենասեր մարդ է, բայց իր կուսակցությանը դեռ չունեմ որևէ ակցիոն, հրավիրում եմ ձեզ աշխատանքի, չէ՞, ես չեմ ասում, թող մենակ լուսավոր Հայաստանը չլինի, ով ուզում ալ։ Դուք նույնականացնում եք 15-16 թվերին պայմանական նախարար եղած մարդու պատասխանատվությունը, Սերժ Սարգսյանի պատասխանատվության հետ։ Չի կարելի առաջնայինք, չի կարելի ասել, առաջնայինք, չի կարելի ասել, որ երկրում ստեղծված իրողությունները, որոնք 18 թվականին ֆիքսվեցին, մերժվեցին, ասենք դրա պատասխանատուներ ինչ որ մի նախարար, որ այն ժամանակ նախարար եղել, հիմա չի կարա այնտեղ ընդգրկված լինի։ Ամենևին ես ասում եմ, մարդկանց մտավախությունն այն է, որ երկրի ղեկը կրկին տվյալ անձանց ձեռքում չհայտնվի, ընդ որում կներեք, երբ որ ասում ենք ես համաձայն եմ ձեր հետ, ժողովուրդը որոշի, որ պետք է հայտնվի, ասենք ինքն ու ձեր ասելով, չէ՞, բայց ժողովուրդը մի անգամ 10 թվին որոշեց, մի անգամ 21-ին որոշեց, մի անգամ էլ 22-ին որոշեց, ես քանի անգամ պետք է դա որոշի, չէ՞, մի րոպե նախ ինչքան ես գիտեմ նման խոսակցություն քաղաքական օրակարգում չկա, բայց դուք ուրիշ խնդիր կա, ես ձեր հետ համաձայն եմ, բայց հիմա Արմեն Աշոտյանը օրինակ բանտարկված է, Արմեն Աշոտյանը Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահն է։ Ձեր Սարգսյանն էլ արդեն։ Արմեն, մի րոպե, պարոն Խաժակյան, իմ մոտ տպավորությունը, որ դուք հատուկ հանձնարարականը կստացեք Սեր Սարգսյանի մասին ստեղ գալ խոսալու։ Բացարձակապես։ Չէ, ուղղակի ուզում եմ իրողությունները ֆիքսենք, էլի։ Դարձ բաներից են խոսում, իրողությունները ես արդեն ֆիքսեցի։ Չէ, ուզում եմ ասեմ, ինչքան անարդար է, չէ՞, որ Աշոտյանը կալանավորված է, Սեր Սարգսյանը արդարացրած։ Արդարա, ո՞վ է ձեզ տենց բանը։ Արդարա, ո՞վ Աշոտյանը կալանավորված է։ Այսինքն դուք դատարանի որոշումներին բան եք կասկածում եք, հա, որ որոշում կայացրեց դատարանը արդարացած։ Ես կարծում եմ, որ այս դատախազի ֆունկցիան, ես կարծում եմ, որ այս պատկերի մեջ առնվազն կայլյա կասկածի տակ դնել, իհարկե։ Դուք ձեզ դատախազի ֆունկցիա։ Բացարձակապես ես որպես քաղաքական մարդ կողքից դիտարկում եմ եւ ասում եմ, այդ ո՞նց եղավ։ Այդ ո՞նց եղավ։ Ձեր համար դա բացատրելի է։ Ոչ։ Ֆորմատի մեջ հիմա գնում ենք շարժում։ Մենք անընդհատ ուզում ենք հետ նայենք։ Ասենք սա ավտոմեքենա չի, որ համառաջ գնանք, կամ ասենք հայլու մեջ այդ նայենք, ուրեմն ես կարծում եմ, որ հիմա Սերժ Սարգսյանը, չգիտեմ, երեք մյուս օրը եփել, ասեց, որ մենք աջակցում ենք շարժմանը, որը նորմալ է, եւ երկրորդ մենք չենք էլ հավակնում։ Այո, բայց ուզում եմ հարցը օրակարգ չկա։ Նախինում էլ է, ասենք այդ հարցը օրակարգ չկա, էլի մի բան հարց։ Եվ ներողություն էլի։ Մարդիկ լսում են, փորձում են վստահություն ստանան, որ ինքը չկա, չի հավակնում, չէ՞։ Բայց մտածում են, ասում են, կարող է այդ պայմանական անցումային կառավարության մեջ, ասենք արդարադատության նախարար լինի մի մարդ, ով որ հիմա ներկայանում է որպես իրավապաշտպան, բայց բոլորը գիտեն, որ իր գործունեությունը նա իրականացնում է Սերժ Սարգսյանի մի որևէ գրպանից գումար տալու։ Պարոն Խաժակյան, առանձին նախարարի ձեռը ինչ կա է։ Առանձին նախարարը բանա որոշում է երկրում։ Այո, այդ համակարգում, երբ որ անցումային կառավարություն պետք է լինի, մարդիկ քաղաքական որոշումներ կայացնող։ Պարոն Խաժակյան, այսինքն ձեզ տեսանելի է շարունակ պետք է լինի։ Օրինակ գումար ստանում կամ ձեր ղեկավարը հարց եմ տալիս։ Ես աշխատում եմ IT հիմնարկում, ծավալում եմ մասնագիտական գործունեություն, որակի ապահովման մասնագետ եմ, ծրագրավորող եւ պաշտպան, որը որ ինչ որ գործունեություն է ծավալում։ Դու կարո՞ղ եք կոնկրետ օրինակ բերել, որ տենց հայտարարություններ եկան, որ իրավաբանն է Սերժ Սարգսյանի գրպանից գումար ստանում։ Ես կարծում եմ, դուք տանում եք բաժին ուրիշ ուղղությամբ։ Չէ, ուրիշ ուղղությամբ եք տանում։ Մեր թեման այդ չի, որ ինձ մոտ դուք անգամ հասկացաք ես ու մասին եմ խոսում, բայց եկեք ես անում։ Մենք քննարկում ենք շարժման հեռանկարը, մոտակա երեք շարժում է եղել Վարդենիսում, հիմա Կիրակի օրը, ամսի քանիսն է Կիրակի օրը, ամսի 9-ը նախատեսված է մեծ հանրահավաք հունիսի 9-ին, եւ հերթական անգամ ես համոզված եմ, որ բազմամարդ է լինելու, բայց թե այդ բազմամարդ լինելու այդ փաստը հետո ինչ ծրագրային ուղղվածություն եւ փաստացի միջոցառումներ է տալու, ես չգիտեմ, եւ դրա համար ես հակվում եմ կամաց-կամաց, որ այս ամենը տանելու է ինստիտուցիոնալ, այսինքն ոչ կարճաժամկետ, այլ գոնե միջնաժամկետի, որտեղ առայժմ ձեր ասած հանրային ճնշման որակը
հանրային կրկնում եմ, հանրային ճշմարտ որակը, ինքը չկատվածար չի անում պետական կառավարման համակարգը, այն աստիճանի, չեմ ասում չի ազդում, ազդում է, բայց այն աստիճանի չի կատվածը, որպեսզի գնան եւ խոսության եւ դրա համար վերջին գործիք մնում է ընդդիմության կողմից մանդատները վայր դնելը, պատրաստ են ընդդիմադիրները հանուն իրենց նկարագրած ճգնաժամը հանգուցալուծելու, զոհաբերել իրենց մանդատները եւ գնալ քաղաքական քորքվես ստանալու։ Այդ հարցով երևի թե սա միակ արտահայտած միտքն էր, պարոն Խաժակյան, որ կարելի է արտահայտած։ Բանալի է, եթե 3-4 մտքից անորմալ։ Ես միշտ էլ կողմնակից եմ եղել, բայց ասեմ ձեզ, ինչի դա անիրատեսական է։ Ես խորապես կասկածում եմ, որ ընդդիմադիր ֆրակցիաների մեջ չեն լինի մարդիկ, որոնք ուղղակի կհրաժարվեն այդ մանդատները դնելու գաղափարը։ Բան չունի, իհարկե չունի, բայց համաձայն եմ այստեղ այն մտքերի հետ, որ միանշանակ է, որ դա առաջացնելու է քաղաքական լուրջ ցնցում, քաղաքական լուրջ քայլ եւ յուրաքանչյուր պայքարի բովանդակության մեջ քաղաքական լուրջ բան է մտցնելու, բայց դեղ էլի անդրադառնալով ձեր ասածներին, այդ դնողներն էլ, վերցնողներն էլ, էլի ձեր ասած այդ երկու ուժերից է կախված, հետեւաբար խոսել, որ այդ մարդիկ թող չզբաղվեն, բայց հիմա դուք ասում եք դերեք, էլի հետ եք գնում 21 թվականին, չէ՞, բայց օրինակ եմ բերում 21 թվականին, 21 թվականին արտահերթ ընտրությունը երբևէ, ո՞վ են այդ մանդատները, այդ ուժերը խորթանի դիմաց ամենօրյա ցույցեր էին անում, ասում էին թող հրաժարական տա կամ մանդատները դրեք, թող արտահերթ ընտրության գնա, մենք էլ ասացին Ժողովուրդ ջան, տեսնում ենք երկրում ճգնաժամ կա, պրոբլեմ կա, մենք դնում ենք, զոհաբերում ենք մեր մանդատները։ Ու չանցանք դրա արդյունքը։ Միգուցե դուք տեսաք, որ շարժման այս սկզնական փուլում մայիսի 9-ին խնդիր դրվեց իմպիչմենտի ինստիտուտը գործարկելու, որը հետո ոնց որ հետ կանգնեցին եւ դա ճիշտ էր, որտեղ դա չի աշխատի։ Դա նշանակում է, որ այդ մանդատները մտածվել է, որ միգուցե առաջիկայում կարող է ինչ-ինչ հարցերում անհրաժեշտություն լինի օգտագործել։ Երբ որ կգան, արդեն կհասնեն մի կետի պարոնակ գործընկեր, որ տեսնեն, որ այդ այլևս մանդատը Իրանից ոչ մի բան չի ներկայացնում, ընդ որում ես միգուցե լավ չի այդքան դրա մասին ասելը, ես 1-2 անգամ ասել եմ, եթե մեր պատգամավորների ցավոք ընդդիմադիր եւ պարլամենտի ներսում եւ դրսում բերետավորների կողմից ծեծուջարդա լինում եւ չգիտեմ որևէ օրենք, որևէ իրավական կարգավորում չեն կարողանում անցկացնել, գետ մեկը, որ ասենք ընդդիմություն, այսինքն այդ մանդատը ինչի՞ է, որևէ վերահսկողական ֆունկցիա չի իրականացվում, այսինքն այդ մանդատի, այդ մանդատը բովանդակությունը, անհրաժեշտությունը, ֆունկցիա, որն է, այդ մանդատը անկեղծ ասած արդեն կոպեկ չարժի։ 22 թվականին, երբ մենք էս տաղավարում բանավիճում ենք, այսօր վերանայել եմ, դրա համար եմ հիշում, ես ասում եի ինձ հետաքրքիր է, ինչ երեսով են այդ ընդդիմադիրները վերադառնալու, երբ ասում են ժամանակ եք խոսել դրա մասին, հենց ես այս արտահայտությունը ալեմ, ինձ հետաքրքիր է ինչ երեսով են նրանք վերադառնալու, եւ փաստորեն տեսանք, որ շատ նորմալ հանգիստ երեսով վերադարձան, կարծես բան չի փոխվել։ Հիմա կներեք Ժողովուրդ ջան, այդ ընդդիմությունը, որը իրան սպառել է, ո՞նց կարա հավակնի ինչ որ բան փոփոխելու։ Թողեք գնացեք այ ժողովուրդ։ Մենք երբ որ տեսանք, որ բան չեն կարող փոխեն 21 թվականին, մենք էլ ենք, չէ՞, պահանջել իշխանության հրաժարականը։ Մենք դրեցինք մեր մանդատը։ Պարոն Խաժակյան, մի րոպե, պարոն Բաբայան։ Նիկոլի հրաժարականն եք պահանջում, թե ընդդիմության։ Ես ձեզ ասեմ, բայց Նիկոլի հրաժարականը, մի րոպե, Նիկոլի հրաժարականը 2000, այսինքն նոեմբերի 9-ին, երբ որ Սրբազանը հենց հեռացեցին այդ բանը, նախ Էդմոն Մարուկյանին չեն հեռացրել, Էդմոն Մարուկյանը ինքը դուրս է եկել բարձրաձայնելով բոլոր այն խնդիրները, որոնք մենք այդ խնդիրները չեր տեսնում, ինչ որ տեսնում էր, դա բարձրաձայնում էր, եւ երբ պաշտոնը ստանում չէր տեսնում, եւ երբ որ ֆիքսեց այդ խնդիրները, օբյեկտիվորեն դրա մասին խոսեց, պաշտոնից կարճած չմնաց, հիմա մենք խոսում ենք այն արցախ, լավ, պարոն Բաբայան, արցախը հայաստան, պարոն Բաբայան, ընդդիմադիրները մնացին, լավ, տարբերակ կա, գնաս աշխատես մի երկու տարի, հետո ասես, լավ, օբյեկտիվորեն տեսա լիքը բան, հիմա մի րոպե, մեր բոլորի նպատակը ինչ որն է, մենք համա լավ տարբերակ ենք դի ամեն, կամ Սերժ Սարգսյանին եք քննարկում, կամ Էդմոն Մարուկյանի, կամ չգիտեմ այդ, այսինքն ես հասկանում եմ, որ դուք պարոն Խաժակյանն անհատականացնում դրա բովանդակությունից հեռանում եք, մի րոպե, մենք հիմա ներողություն, ես նաև մեր հայրենակի, ով որ մեր հերոստատի տողները նաև եմ, ասում եմ, ժամանակն է ժողովուրդ,
սրան սիրում ենք, նրան չենք սիրում, նրան ատում ենք, չգիտեմ 10 տարի առաջ սրա հետ շփվել ենք, խետ աչքով են նայել, բնը սենց ա եղել, մոռանալա պետք է ամեն ինչը։ Ես նույնիսկ ասում եմ, որ այսօր ես ասում եմ իշխանության հետ խոսենք, պայմանը լինի։ Մենք նորից գնում ենք ինչ-որ տարբեր հատվածների, տարբեր մարդկանց, լավ եք ասում, չեն մոռանում ժողովուրդը, լավ եք ասում, ես խնդիր չունեմ, որը մեկ է։ Դու չմոռանան հետո։ Չեն մոռանում։ Մենք էլ շատ բան չենք մոռանում շարժմանը։ Չէ, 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 պարոն Խաժակյան, ես էլ դուք էլ, պարոն Բաբայանը շատ բաներ կյանքում չենք մոռանում, բայց չենք բարձրաձայնում։ Պատանին չի չմոռանանք եւ անդադար բարձրաձայնենք։ Այս պրոբլեմը դա պրոբլեմ չի, երկրորդը պետք չի մենակ դրա մասին խոսել։ Նախ եթե դա ընդհանուր գործի խանգարում է, մի րոպե, եթե դա ընդհանուր գործի խանգարում է, պետք չի բարձրաձայնել։ Տեսեք, մենք սրա մասին խոսեցինք ինչ որ պայից, երբ որ որոշակի հանգրվանի հասանք, բայց նույնիսկ եթե մենք չֆիքսենք, դուք նայում եք հերուստադիտողին, դուք նայում եք հերուստադիտողին, ասպեկտ ժողովուրդ, մի կողմ դրեք այնտեղ ով է կանգնած, պետության հարցն է, եկեք միացեք, ես քիսում եմ ձեր տեսակետը։ Ժողովուրդ հաստատ չեմ դնում մի կողմ, բայց այսքան աղետ իմ գլխին եկավ, ես մի հատ էլ գնամ, էլի այդ ուժերը դանի հանրապետությունից արտաքսի։ Ժողովուրդը թող արտաքսի, գնան։ Որի ասի ինչ ասեմ։ Չէ, ուրեմն ասեմ, դա կեղծ թեզերա, որոնք առաջա քաշվում, չեմ ուզում էլ շահառու մեջ մանալ։ Դա չի էլի, չեք ուզում հաշվում ստեք, բանը։ Լավ, մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, մենք ունենք ուրեմն 3-ական րոպե ժամանակ։ Ուրեմն տեսեք, մենք ես ուզում եմ վերհիշեմ, թե մենք ուր ենք եւ ինչ ենք անդադ շեղվում։ Գիտեք ինչ կա, ուրեմն մենք կանգնած ենք մեր երկրի համար հանգրվանային, այսպես մի բարդ անդունդի եզրին։ Չնայած այս մի հետպատերազմական շրջանում բոլոր տարիներն էլ, բոլոր ամիսներն էլ այդպես են, ուղղակի հիմա քանի որ քաղաքական ակտիվություն կա, բայց եկեք անկեղծ լինենք, էլի, ինչ որ մարդիկ պարլամենտում իշխանական ասում են մարող շարժում, մարդիկ էլ սրբազանը ճիշտ ասմասմա որ ասում մարող կամ թեկուզ մասնակիցներից թող չմասնակցի ընդհանրապես, գիտեք ինչ կարևորը այն է, պարոն Բաբայան, պարոն Խաժակյան, որ երբ որ դու մի բան դիտարկում ես, մի բանի մասնակցում ես, պետք է հավատաս դրան, կյանքն էլ է տենց, եթե դու ինչ-որ բիզնես ես անում, եթե դու աշխատում ես, եթե դու չես հավատում դրա հաջողությանը, չի ստացվելու, այսինքն անընդհատ տրտընջալ, անընդհատ ինչ որ ասել, լավ էս ինչ ա, դա չստացվող ա, էս ինչը ստեղանորից, այն ինչը ընդեղ անում, այնքան ասել եք այդ մարդիկ չեն էլ գալի այնտեղ հերբ նայում են, տեսնեն ինչ ա, պետք չի կենտրոնանալ, մենք պետք է հավատանք, որ սա լինելու ա, բայց այդ հավատալը պետք է լինի գրագետ, հաշվարկված, պետք է լինի, որ միգուցե մեր ժողովրդի ռեսուրսը հրապարակում, արդեն էլ 150,000 չի լինելու երբեք։ Դու հիմիկվա Հայաստանը, 18 թվի Հայաստանը չի, կարող է 18 թվի Հայաստանի 150,000-ը, այսօրվա 50,000-ն է, ոնց որ ասենք թե, չգիտեմ, չեմ ուզում, որպես տնտեսագետ նույնացնեմ, որ 2000 թվի սկզբի դոլար դրամ այդ ծածկույթը, դոլարը, այն ժամանակվա 1000 դոլարը, այսօրվա 20,000 դոլար։ Նույնն էլ էտա, մենք էտա քո զամբյուղը, քո ծածկույթը, էտա ավել բան մի պանջի։ Դու 50,000-ով էլ կարաս անես, կարաս 200,000-ով էլ չանես։ Նայած թե ինչ գրագիտության մենեջմենտ կա տեղ, ինչ հա կատարվում, բայց պետքա հավատ, հավատ պետք ալնի, եւ ես կարծում եմ, որ մեր երիտասարդությունը ակտիվ չի մասնակցում։ Սա անկեղծ եմ ուզում ասեմ, շփվելով մեր երիտասարդության հետ պետքա լավ աշխատել եւ բոլոր հատվածների հետ։ Այ ես ուզում եմ հասկանամ, դուք ձեր շրջապատում ապրում եք, չէ՞, հարևաններ ունեք, աշխատում եք, շփվում եք, կուսակցական գործիչներ եք, ի՞նչ ա կատարում ժողովուրդը, պարոն Խաժակյան, ի՞նչ ա ասում։ Պարոն Էլքման, դժգոհություն մարդկանց մեջ կա, բոլորը հասկանում են, որ այս համանազատման, համանագծման գործընթացի անվան տակ իրականացվեցին միակողմանի զիջումներ, նու բոլորը ասած մի քիչ հարաբերական ա, ընդհանուր ընկալում կա, բայց պրոցեսի շուրջ դեռ աշխատանք պետք է ընդիմադիր ուժերը տանեն, որը մենք եւս անում ենք։ Երկարատև, ասենք մի 6 ամիս։ Չէ, 6 ամսվա հարցը չի, այսինքն մարդիկ պետք է անկալեն, որ գիտեք, հաջորդը մյուս հատվածներում ենք միակողմանի զիջում անելու, հաջորդը լնելու են անկլավները, ընդ որում, քանի որ սրա մասին խոսվեց, այո, 24 թվականին, երբ որ Էդմոն Մարուկյանը ներկայացրեց իր հրաժարականի դիմումը, այն բանից հետո, երբ մենք ֆիքսեցինք, որ Արցախի հայաթափումից հետո իշխանությունը իր վերցրած, որթեգրած ճանապարհը, որը մի անգամ բերեց ձախողման Արցախը հայաթափվեց եւ գնում է զիջումների, չվերանայեց։ Առավելագույնը մեզնից հասնող արել ենք, ինչքան վիրավորանք կա, կերել ենք, ինչա թե փորձել ենք այս պրոցեսին աջակցենք, որ մի բան ավելի լավ ստացվի։ Մայիսի 9-ին էլ գոնե անհատապես, որպես անհատներ, ոչ որպես քաղաքական որոշում, որովհետև կուսակցական խնդիր չէր դրված մայիսի 9-ին, փորձել ենք միանալ, աջակցել, որ այդ ըմբռնումը լինի, շարժումը հաջողի։
Հիմա էլ ենք մեր մեսիջներով ամեն ինչ անում եւ փակ դռների հետեւում քննարկումներով եւ հրապարակային մեր տեսակետները ներկայացնում ենք։ Եթե մենք ուզում ենք, որ այս ըմբռնումը ունենանք, կարեւոր է ինչ ենք ասում եւ դա վերաբերում է զիջումների բովանդակությունը մարդկանց ներկայացնելուն եւ կարեւոր է թե ինչ ապագա կամ ինչ քաղաքական առաջնորդություն ենք մարդկանց խոստանում։ Ես մարդկանց մեջ եղած վախերը, որը կար օր առաջինից ձեզ ներկայացրեցի, ցավոք սրտի իմ կարծիքով, մինչև մայիսի 9-ը շատ ավելի ամեն ինչ զգուշավորությամբ մտածված հստակ համակարգված տանում էր սրբազանը, ցավոք սրտի դրանից հետո տարբեր մարդկանց ուժերի միանալուց հետո այս խնդիրները ավելի խորացան։ Ընդ որում ես սա բարձրաձայնում եմ ոչ թե որպես հակակարողություն, թող ներեն ինձ բոլորը, ովքեր նման տպավորություն ստեղծվեց, ես բարձրաձայնում եմ, որ ֆիքսենք, որ հանրության մեջ նման տպավորություն, հարցադրում կա, եւ այս հարցադրումը քանի չլուծվի, հիմա գիտեք, այս մի շարժումն էլ, եթե պարպի բոլոր լիցքերը, հաջորդ ընդդիմադիր շարժումը երբ կարող է լինել, մեկ էլ եկող տարի, երբ որ արդեն սահմանազատումը, սահմանագծումը ամբողջ երկրով մեկ իրականացված կլինի, գանք հասնենք արդեն 26 թվին, նորից գնանք հերթական ընտրությունների շատ ավելի վատ մեկնարկային բաներով։ Ես կարծում եմ, այս ռեֆլեքսիան պետք է իրականացվի, կիրականացվի, երիտասարդությունն էլ կմիանա, մյուսներն էլ կմիանան, բայց կարևոր բանը եմ ուզում շեշտադրել, մենք չպետք է շեղվենք խաղաղության օրակարգից, որովհետև մարդիկ մտածում են, որ հակառակ տեսակետը, ասենք ոսկեպարով կգնանք Արցախ, դա պատերազմի տանող խոսույթ է, եւ նույնը ստանում են նաեւ միջազգային տարբեր գործընկերներ նման ազդակներ, կլինի հյուսիսում թե արևմուտքում, իրենք հասկանում են, որ իրենց դա պետք չի, եւ այդ ազդակներից էլ լավ տպավորություն չեն ստանում։ Շատ բարի, դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է առանցքում ունենանք իրական խաղաղության ծրագիրը, եւ ասենք, որ խաղաղություն պետք է ունենանք ոչ թե միակողմանի զիջումներով, ինչ անում է այս իշխանությունը, այլ իրական խաղաղություն, բայց չգնանք այն խոսքին, որը հիմա ես հաղորդման վերջում որպես երիտասարդ քաղաքական գործիչներ ձեր երկուսն էլ մի հարց եմ ուղղելու, շատ կարճ պատասխան, իհարկե դուք, պարոն Բաբայան, ձեր ժամանակը ունեք ամփոփիչ, հայոց Խաժակյան, դուք հրաշալի իմ կարծիքով, ինչքան ես տեսել եմ, ավականու անդամ եք Երևանի, որտեղ շատ կոնստրուկտիվ, շատ նպատակասլաց ամեն ինչին տիրապետում էի, քանի որ այն ժամանակ էլ այլ ворակի ավականի էր, այնուամենայնիվ ես հետևել եմ ձեր ելույթներին, իսկ որպես քաղաքական գործիչ, ոչ որպես ավականի, որպես քաղաքական գործիչ, արդյոք չեք կարծում, որ դուք պետքա ավելի բարձր նիշի հայտ ներկայացնեք եւ մխրճվեք քաղաքական հորձանուտ, ավելին ակնկալելու եւ ավելի բարձր դիրքեր գրավելու։ Ես նույնիսկ չեմ խոսում կուսակցական ֆորմատի մասին։ Ես այդ տրամադրվածությունը քաղաքական այսպես կարգավիճակից, ես չհաշված իմ մասնագիտական գործունեությունը պատրաստ եմ դա էլ մի կողմ դնեմ, ամբողջությամբ մխրճվում քաղաքական պրոցեսների մեջ, բայց այսօրվա դաշտը, որը ձևավորված է արդեն դուրս գալով այդ նախկին ներկա բանից, ինքը քաղաքական պրոցեսները փակում է, որովհետև խոսույթը հասել է մի տեղ, որտեղ կամ իրար պետք է վիրավորեն դավաճան, թալանչի ես բանի մեջ, ասինքն բնականոն շարժվելու ընթացքը փակա, բովանդակային ջրհեղեղ է եղել, այդտեղ ջրհեղեղ է եղել, այո, կարելի է այդպես էլ ասել, լավ նկարագրեցիք, բովանդակային խոսույթը, բովանդակային պայքարը մղվել է հետին պլան եւ առաջ է եկել գալմալը, բայց ներողություն, ինչ լավ է, սա ամենաճիշտ, եսա պարոն Բաբայան, դուք եք կա, բայց չէ՞ որ դուք ապրում եք Հայաստանում, որտեղ ենք ապրում, բա մեր Հայաստանը մենք չենք ճանաչում, Հայաստանը ասելով լեռները, սարերը, ձորերը նկատի, հա, ներողություն, մարդիկ, արդյոք նորություննա, որ այդ ջրհեղեղը փակել է, դա նոր բան չի, դա միշտ ենց ա եղել, եւ հես ձեր տաղանդը պետք է կայանա նրանում, որ դուք, չեմ ասում, կողմը լալով դեմ լնեք կամ դեմը լալով կողմը լնեք, այլ դուք հաղթահարեք։ Գիտեք, պոպուլիստական ուժերի դժվարությունը ինչու՞ն է, որ իրանք ասում են մի բան, որ մարդիկ սկսում են լսել, համակրել, հավանել եւ հետեւել դրան, եւ այն մարդիկ, ովքեր ասում են կոնստրուկտիվ բաներ, իրենք պակաս լսելի են լինում։ Հիմա գիտեք, ես չեմ կարող պոպուլիզմով զբաղվել, այդ պոպուլիզմով զբաղվողների արածը տեսնում ենք, եւ եթե այսպես գնա 26 թվականին, մի հատ էլ ուրիշ պոպուլիստական թեփ կմտնի կրկին խորհրդան, կրկին իշխանության հետ մեծամասնություն կգա։ Արա Խաժակյան, դու գերիտասար խոստումնալից քաղաքական գործ պետք է հաղթահարեք, ասես բուլդոզերով դրեք ժայռերը, ապարաժները, ուրեմն հաղթահարեք։ Պարոն Բաբայան, խնդրեմ։ Համենայն դեպս մենք ըստ իմ պատկերացումների գնում ենք դեպի 26 թվականի հերթական ընտրությունը։ Մեր կուսակցությունը, իդեպ ռեֆորմիստների կուսակցությունը, մենք երբ որ հիմնադրել ենք, մենք մեր հիմնադրման օրը եւ մեր
կուսակցության ծրագրում ունենք կետ, որը վերաբերվում է այն բանին, որ երկրի զարգացումները տեսնում ենք միմիայն բարեփոխումների ճանապարհով եւ դևմենք հեղափոխական ճանապարհների։ Եւ գտնում եմ, որ եթե նույնիսկ հեղափոխական որևէ բան պետք է արվի, դա պետք է արվի հեղափոխական բարեփոխումներով, որպեսզի երկիրը առանց ցնցումների զարգանա։ Եվ դրա համար շատ բարդ է ասել այս շարժումը ինստիտուցիոնալ առումով մինչև 26 թվական ինչ կպահպանի, ինչ կկորցնի, եւ ընդհանրապես շատ բարդ է ասել, պարոն Խաժակյան, նաեւ էլ եմ ասեմ, աշնանը օրինակ, հա, ճտերը հաշվելու, ինչ ճտեր կհաշվենք եւ ինչ առաջընթաց կունենան որ քաղաքական ուժերը եւ այլն։ Հարաբերական է ամեն ինչ, ես հավատում եմ այն քաղաքական պայքարին, որը դուրս է ձեր ասած ղալմաղալից, դուրս է հայ հոյանքից, դուրս է վիրավորանքից։ Ես ձեր հետ համաձայն չէի 95%-ով ես հաղորդման ընթացքում, բայց համենատեպս մենք իրար չենք հայ հոյել կամ վիրավորել, համոզված եմ, որ նաև դուք եք այդպես մտածում, եւ եթե մենք կարողանանք ձևավորել այդ կուլտուրան, կարող ենք ժամերով բանավիճել, շատ հարցերում չհամաձայնվել, ունի շատ թեժ բանավիճել, բայց անձնական հայ հյուրանքների դա չհասցնել։ Իմ համար որպես քաղաքական գործիչ անընդունելի է ոստիկաններին վիրավորելը, անընդունելի է քաղաքական հակառակորդներին հայհոյելը, անընդունելի է անձնավորել մարդու, ասենք, չգիտեմ, արտաքինը, մարդու ինչ որ անուններ կպցնել, ընտանիքը, իմ համար դա անընդունելի է, որ քաղաքական ուժը կուզի դա, որ անհատին դուր կգա դա, որ չի գա, իմ համար անընդունելի է, ես դրա տակ երբեք մտնողը չեմ։ Իսկ ինչ վերաբերվում է մեր երիտասարդ տարիքին, արդեն դե պարզ է, մենք դեն շատ երիտասարդ չենք, բայց համենայն դեպս որպես մեծ քաղաքականության համար հլա երիտասարդ ենք, կարծում եմ։ Առաջիկայում օրինակ եւ մենք կարծում ենք, որ իհարկե եթե այս շարժումները չգան հաջողության եւ չգրանցեն փոփոխություններ, որոնք բոլորս ենք ուզում, կգա ժամանակը, պարոն Մելքումյան, ինչու՞ չէ, մենք մեր հայտերը կներկայացնենք արդեն, եւ կարծում եմ այն ժամանակ արդեն կերևա, թե մենք ինչ սխալներ կամ ճիշտ քայլեր կանենք եւ մարդիկ արդեն մեր մասին կխոսեն։ Շատ բարի։ Եվ կմիանան կամ չեն միանա։ Այն ժամանակ կտեսնենք պարոն Խաժակյանը մեզ ինչ կասի այդ դեպքում։ Շատ բարի, շատ բարի։ Շնորհակալություն, պարոնակ գործընկերներ։ Մենք ենք շնորհ։ Սպասելու ենք ձեր հայտերին, սիրելի հայրենակիցներ, տեսակ հայտերի փորձ է արվում, բայց ավելի հերո ապագայում միգուցե, միջև 26 թվական ամենապես ես չեմ զգում, որ լուրջ հայտեր են լինելու։ Ձեր հայրենակիցներ, այսօրվա մեր հաղորդումը նույնպես համարում են, որ իսկապես ստացված է, տեսեք, մեր հաղորդման առանձնահատկությունը նաև այսօրվա այն էր, որ ես հրավիրել էի երկու երիտասարդ քաղաքական գործիչների, լինում են, որ ես հրավիրում եմ ավելի փորձառու, ավելի որպես տարիքային առումով ավելի հասուն, կենսափորձ ունեցող, բայց այսօր մենք տեսանք, որ շատ հետարքիր քննարկում ստացվեց։ Գիտեք ինչ կա, մարդու ամենակարևոր այսպես հարստությունը կյանքում դա ազատությունն է մարդու։ Երբ որ դու ճիշտ խոսք ասելու համար կաշկանդված չես, դու այդ խոսքը ասելու համար ազատ ես դու։ Իսկ մեր մարդիկ, ասել գործընկերներ, տեսնենք, որ միտեղ չգնամ, հանկարծ գործից կհանեն, այնտեղ չգիտեմ ինչ կլինի, բայց գիտես ինչ կա, այն բարեկամին ճնշում են, եղբայր, այդպես չիլն է ապրել, դա ապրելակերպ չի, դու պետք է ազատն, բայց այդ ազատությունը դու պետք է նվաճես։ Քո համար ոչ մեկ ճանապարհ չի հարթելու, որ նվաճի, ոնց որ ասում ենք բուլդոզերով, ապարաժներով։ Այո, դա եւ պետք է հասարակությունը քեզ ճանաչի, եւ քո վարկագիծը պետք է ճանաչի, եւ այո, նաեւ կեղտեր կարող է թափեն այդ ընթացքում, կարող է տարբեր հյուրանքներ ունեն, դու պետք է արժանապատիվ դա էլ հաղթահարես, այլ ոչ թե փախնես։ Գնա սպիտակ ձեռնոցներով, հետո նույնիսկ գաս, ասես, դե ես այսինչ ռեյտինգ ունեմ, եկեք, սենց չէ, տենց չի։ Դու պետք է հաղթահարելով գնաս, լայն առումով մարդու կյանքում կարող են սխալներ լինել, բայց դա պետք է ճակատագրական չլինեն, սխալի չափ կա, եւ դա կյանքն է։ Սպիտակ ձեռնոցներով, այո, ապրեք սպիտակ ձեռնոցներով, այո, դա տենց է թվաց մարդիկ կան, էլի գալիս է, ոչ մի հատ ոչ պայքարում, ա ոչ բան անում, շատ հեզիկ տենց ինչ որ բան նստածա, հետո վերջում ասում է, ես ամ սենց եմ կամ, լավ, ոչինչ, տենց էլ կլինի, մենք չենք կենտրոնանում։ Դա փողի քանակի չէ։ Քաղաքական խոսույթը, քաղաքական խոսույթը չպետք է նեղանաս։ Երբ որ քաղաքական քննադատությունն է, բայց քաղաքական, դու չպետք է պոզա անդունես, ասես, «Էս ինչ է իր ասում ինձ»։ Հələ մի հատ զանգտամ ասեմ, «Էդ որ, էդ ինչ, չէ տենց է»։ Դու պետք է պատրաստ լինես հանրային լինելու դեպքում նաև հավուր պատճաճի արձագանքես։ Հա, հարգելի գործընկերներ, պարոն Բաբայան, պարոն Խաժակյան, շնորհակալություն այս հետարքի քննարկման համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք կհանդիպենք առաջիկայում։